Մենք այսօր հողին հանձնեցինք մի մարդու, ով իր ամբողջ կյանքը ներդրել է իր ժողովրդի հանգիստ ապրելու մեջ, ով պատերազմում չի խնայել իր կյանքը նույնիսկ, եւ ընդառաջ գնալով թշնամու գնդակին պահպանել իր ազգը, իր հայրենիքը։ Թող Աստված պահապան լինի առաջին ընտանիքին։ Մինչև զինադատար չհաստատվեց, առաջը չվերադարձավ խաղաղ կյանքի, իսկ երբ խաղաղ կյանք մտավ իր համեստությամբ, տկնաճան աշխատանքով, առանց ավելորդությունների, եւ ինքը կարողացավ իր անհատական հատկանիշներով անգամներ Պրոշյան գյուղի գյուղապետ ընտրվել։ Նա դրա համար չուներ նյութական հնարավորություններ, նա ինքը դրա համար չուներ պետական ռեսուրսներ եւ թիկունք, բայց հաղթում էր, որտեղ ուներ ժողովրդի համակրանքը։ Երբ որ ամուսնանում էր իր հարսանած հանդեսին, սա ուղղակի ձևով ասում եմ ձեզ, բերեցին զարդեր, խաչեր, ժամացույցներ, ոսկեղեն եւ այլ, վերցրեց մի մատանի, դրեց իր սիրասուն նշանածի ձե մատը, ասես սա քեզ հիշատակ, որ մենք ամուսնացանք, մնացածը պետք է տանենք Ղարաբաղի համար, օգտագործենք։ Դե հիմա ինչի համար? Այո, զենք առնելու, կռվելու համար։ Ահա նրա գաղափարը սա էր։